հերապոխական եւ եթե հերապոխական Հայաստանում օրինակ հիմնական այսպես քաղաքական եւ հասարակական քննարկումների արտակը դարավ Facebook։ Ու ինքը միջով էլ էր այդպեսին, բայց Facebook-ը կտրուկ աճեց, մոտավորապես 200 հազարի ներհոսք եղավ Facebook-ի օգտատերերի եւ ինչ որ պահի մոտ 1.5 միլիոնի էր հասնում Facebook-յան օգտատերերի, ակտիվ օգտատերերի թիվը, եթե ամսական կտրվածքով վերցնենք։ Հետո այդ թիվը սկսեց նստել։ Արդեն երկար ամիսներ է Facebook-ը չի աճում Հայաստանում, նույնիսկ այս միտում կա մի քիչ շարունակի այդ նստվածք տալը։ Հիմա խոսքը գնում է մոտավորապես 1.200.000-ի մասին։ Եվ ինչի հաշվին է սա, սա հիմնականում երիտասարդության հաշվին է։ Այսինքն երիտասարդությունը սկսել է արտագաղթել Facebook-ից դեպի արվելի ոչ քաղաքականացված հարթակներ։ Մեդիադաշտը դադարել է լինել վերահսկելի իշխանությունների կողմից, ինչի հետևանքով անկառավարելի տեղեկատվական հոսքեր են ձևավորվել, որը բերում է նրան, որ քաղաքական ուժերը ստիպված են իրար դեմ հենց մեդիադաշտում վարել պատերազմ։ Այս բախումները առաջ ավելի մեղմացված էին, որովհետև տեղեկատվական հոսքերի մեծ մասը վերահսկելի էին, այդ բախումները տեղափոխված էին օրինակ ինտերնետի ինչ-որ մի հատված, որը Հայաստանում վերահսկելի չի եղել երբեք, հա, այն պատկերացումը, որ մենք ունենք օրինակ շատ ուրիշ երկրներ։